Լուսանկարչությունը, որպես գիտություն ճանաչվել է 19-րդ դարի 30-ական թվականներին, այն ժամանակ վերջապես իրականություն դարձավ առարկայի պատկերը ստանալու մարդկության վաղեմի երազանքը։ Այսօր արդեն բավական է սիրողական լուսանկարչական խցիկ ունենալ և կյանքի հիշարժան ակնթարթները ձերը կլինեն ընդմիշտ։ Այսուհանդերձ, ամենակարևոր ակնթարթները հավերժացնելու պատասխանատու գործն այնուամենայնիվ վստահում ենք պրոֆեսիոնալ լուսանկարիչներին։ Գևոր Գևորքյանին և նրա JG Pro-Photon հատկապես Glendale-ի բնակիչներից շատերին է հայտնի։ Վերջին շրջանում Կոզանյան առևտրի կենտրոնում գտնվող նրա լուսանկարչատունը այցելուներին սկսել է հետաքրքրել լուսանկարչության ոլորտում Գևորքի նորարարության շնորհիվ։ 3D տարբերակով հարսանեկան ալբոմները նորություն են առհասարակ, եռաչափ պատկերներ իրիս կողմից ստեղծված լուսանկարչական սարքի միջոցով։ 3D էֆեկտը իմ գյուտը չի։ 3D հասկացողություն դեռևս եղել է 60-ական թվականներից ֆոտոյի ասպարեզում։ Պարզապես ես առաջինն եմ, որ 3D-ին մցրեցի ավելի կենցաղ հարսանեկան ալբոմները, այո, ես առաջինն եմ, որ հավաքում եմ իրական 3D տարբերակով։ Սակայն միայն 3D խորհուրդ չեմ տալի հաճախորդներին, ավելի շատ ավանդական ալբոմը պարտադիր է։ Եվ էքստրա նոր 3D ալբոմ եմ առաջարկում։ 3D տարբերակով հարսանեկան ալբոմներ ստանալու գաղափարը Գևորգի մտքում ծագել է դեռևս 4 տարի առաջ։ Առաջին փորձերը չարդարացրեցին սպասելիքները։ Այն ժամանակ փորձ արեցի պատրաստել 1 նկարից 3D, այսինքն 1 նկարը առանցին լեյերներով կտրելով եւ առանձնացնելով արհեստականորեն հեռավորություն տալով ստանալ նույնպես 3D։ Ճիշտ է, նույնպես 3D էր համարվում դա, բայց չբավարարեց իմ ցանկությունը սպասելիքները եւ չանեցի շուկա։ Իրական 3D նկար պատրաստելու համար պետք էր 3D նկարող ֆոտո ապարատ, որը կնկար անագլիֆ տարբերակով 3D ֆոտոնկար։ Սակայն գոյություն չունի այդպիսի կամերա դեռևս։ Եվ սկսեցի պատրաստողական աշխատանքները այդ կամերայի ստեղծման մեջ։ Այդ հարցում օգնեցին ինձ Sony-ն եւ Canon-ը եւ Sony ընկերությունները։ Ինչ է իրանից ներկայացնում 3D անագլիֆ նկարող ապարատը, դա մեկից ավել ապարատների կոմպլեքսը, որը իրար հետ միացնելով, սինկարվելով, նկարում է միաժամանակ մեկից ավել նկարներ երկու տարբեր կետերից, եւ այդ նկարների համադրումով նոր ստացվում է 3D էֆեկտը։ Ցավոք, բայց 3D էֆեկտը միայն կարելի է նայել անագլիֆ կոչվող այս ակնոցների միջոցով, եթերով դժվար է, անհնար է ցուցադրել 3D էֆեկտը իրական ինչ է իրանից ներկայացնում։ Այդպես պատճառով խորհուրդ կտամ հաճախյան ստուդիա իրենց աչքերով տեսնեն ինչ է իրանից ներկայացնում 3D ֆոտոասացը։ Լուսանկարչության նկատմամբ հատուկ վերաբերմունքը Գևոր Գևորքյանի մոտ ձևավորվել է մանկուց։ Լուսանկարչության գաղտնիքներն ասերտել է պապիկի, ապա հոր լուսանկարչատներում։ Պապիկը դեռևս 1930-ական թվականներին Հայաստանում Էջմիածին քաղաքում լուսանկարչատուն ուներ։ Իր արհեստի եւ արվեստի Գևորքյան լուսանկարչատան ավանդույթների արժանի շարունակողը նախ որդին էր Գևորքի հայրը, ապա ինքը մեր տեսանյութի հերոսը։ Ծնողներս ուզում էին, որ ես բարձրագույն ավարտ լինեմ, ինչ որ դոկտոր կամ հոգեբան կամ ինչ որ մի բան դառնամ։ Չմերժեցին նրանց խնդրանքը, ավարտացի հոգեբանության ֆակուլտետը համալսարանի, բայց արդյունքում մնացի ֆոտոնկարիչ եւ ուրախ եմ այդ փաստի համար եւ չեմ փոշմանել, որ սովորել եմ 5 տարի հոգեբանություն։ Լուսանկարչության ասպարեզում Գևորգի հաջողություններից կարելի է ենթադրել, որ հոգեբանի մասնագիտությունը նույնպես նպաստավոր դերակատարություն ունի նրա աշխատանքում։ Չէ՞ որ լուսանկարիչը մարդկանց հետ է աշխատում, իսկ հոգեբան լուսանկարիչը բնականաբար ավելի գրագետ կարող է լինել մարդկային շփումներում։ Կարծում եմ ցանկացած ֆոտոնկարիչ պետք է ինչ-որ չափ հոգեբան լինի, որպեսզի կարողանա կադրը ավելի իրական ստանալ։ Մցնել մարդկանց մոդելներին, հարսուփեսային, մցնել այն իրական էմոցիաների մեջ, ինչ որ դու ես ուզում ստանաս, ոչ թե արհեստական ձևի կանգնացնել, ուղղակի շրկացնել, պետք է մցնել զույգերին այդ էմոցիայի մեջ, նոր նկարել նկարը։ Ես բիզնեսմեն չեմ իմ էությամբ այդքան, թե Facebook-ով, թե առօրյայում միշտ շփում պահում եմ իմ հաճախորդների հետ, թե մինչև հարսանիքը, թե հարսանիքից հետո։ Կարծում եմ կարևոր է այդ փաստը, որ մինչև հարսանիքը հատկապես շփում ունենաս հաճախորդների հետ, անընդհատ շփումը պահես, հասկանաս նրանց ցանկությունները, ինչ են սպասում այդ օրվանից, ինչ են ուզում ստանալ, եւ իրենք ճանաչեն քեզ, քո աշխատելա ոճը։ Սիրում եմ մինչև հարսանիքը ֆոտոշուտեր անել զույգերին։
Վերադառնանք GG Pro Photo-ի հիմնադիր Գևորգ Գևորգյանի կողմից առաջարկվող նորարարությանը 3 դի տարբերակով հարսանեկան ալբոմներին։ Հետաքրքիր է, թե դրանք իրականում որքանով են գրավում նորապսակներին և ինչ են մտածում այդ մասին 3 դի տարբերակով առաջին մի քանի հարսանեկան ալբոմներից մեկի հերոսները՝ Հենրիկ Նարե երիտասարդ ամուսնական զույգը։ Ոնց որ կինոյի մեջ լինես, նայում ես, դու արդեն լրիվ այդ օրը ավելի հիշում ես, ավելի պատկերացնում ես, նայելուց տեսնում ես, որտեղ էր նստած ու կողքից էլ ես տեսնում, ոնց որ շատ ավելի տպավորությունը հետաքրքիր է ու մի անգամ նայելով չես օգնում, անդադ ուզում ես նայես, նայես, ոնց որ հիշողությունները այդ բան չի վերջանում։ Ես Լևովին վստահում էի Գևորգին ու հիմա տեսնելով ես 3D-երը ավելի ոնց որ վստահությունս մեծացավ ու բոլորին խորհուրդ կտամ, որ գան տեսնեն աշխատանքները և համոզված եմ, որ իրենք էլ կուզեն նույնը ունենալ, ինչ որ մենք, տպավորությունները շատ լավ են։ Այնպես որ 3 դի տարբերակով լուսանկարչական ալբոմ այլևս կարող ենք ունենալ բոլորս։ Հավելեմ միայն, որ GG Pro Photo-ն գտնվում է Գլենդելում, բոլորին հայտնի Կոզանյան առևտրի կենտրոնի տարածքում, 1224 South Glendale հասցեում։ Now, for the first time in history, your wedding album in 3D format. Be one of the first to get your 3D wedding album from GG Pro Photo. Book your wedding with GG Pro Photo and you will receive a digital album plus a bonus 3D album with 3D glasses. Go ahead and call GG Pro Photo or visit us online at ggprophoto.com.